ծանր գիշեր է եղել Նիկոլայևում։ Կիևն ու Մոսկվան իրար են մեղադրում քաղաքին ծանր զենքերով հարվածներ հասցնելու համար։ Ռուսաստանը պնդում է, թե իրենց հրթիռային հարձակումը հետ մղելիս են ուկրաինացիները հարվածել Նիկոլայևի շուկային։ Ըստ Մոսկվայի, իրենց թիրախը եղել է Նիկոլայևի Սկորոխոդովա փողոցում գտնվող զրահատեխնիկայի գործարանը, որի ուղղությամբ 5 հրթիռ է արձակվել։ Տեխնիկա է ոչնչացվել, սպանվել կամ վիրավորվել է պահեստի հսկողությունը ստանձնած ավելի քան 30 ուկրաինացի զինվորական։ Կիևը վստահեցնում է, այս 300 հրթիռային համակարգերով ոչ թե զենքի պահեստներին են խփել ռուսները, այլ հենց քաղաքացիական օբյեկտներին։ Նիկոլայևի շուկան ու բնակելի շենքերը հենց դրա հետևանքով են հրդեհվել։ Զոհ կա 16 վիրավոր։ Պայթուններ են նախորդել օդային տագնապի ազդանշանին։ Նիկոլայևի տարբեր շրջաններում մոտ 7 պայթյուն է որոտացել։ Գիշերը օդային տագնապի ազդանշան է միացել նաև Օդեսայում, Վինիցայում, Կիրովոգրադում։ Ուկրաինայի ջեկերի գրեթե 90%-ը շարքից հանել է Ռուսաստանը։ Տեղեկությունը Ուկրաինայի վարչապետ Դենիս Շմիգալն է հայտնել։ Ջեկերն ու հեկերը ըստ ուկրաինացի պաշտոնյայի միտումնավոր են թիրախավորում ռուսները։ Հատկապես խոցելի են խոշոր ջերմաէլեկտրակայաններից կախված քաղաքները։ Հենց ջեկերին են միտումնավոր հարվածում, ոչնչացնելով կամ վնասելով էներգիայի աղբյուրները։ Մեր նպատակն է էլեկտրաէներգիայի այլընտրանքային աղբյուրներ գտնելը։ Աշնան կեսերին էլի փաստի առաջ են կանգնել ուկրաինացիները, ցուրտ ձմեռ է լինելու։ Կառավարությունը հորդորել է բնակիչներին խնայողաբար օգտագործել էլեկտրաէներգիան։ Այլ տարբերակ չի տեսնում Եվրամիությունը, քան ստիպել Ռուսաստանի նախագահին հրադադարի շուրջ բանակցություններ սկսել։ Եվրամիության բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելն իհարկե ինքն էլ իր ասածին ամբողջությամբ չի հավատում։ Ուկրաինան պետք է ստիպի Պուտինին բանակցությունների գնալ, թեև պետք է խոստովանեմ, որ դա իրականությունից շատ հեռու է թվում։ Բորելը կոչ է արել քաղաքակիրթ աշխարհին հակառուսական սանկցիաների նոր փաթեթներ մշակել, հատկապես նավթային սեկտորում։ Օրինակ, արգելափակել Ռուսաստանի ստվերային նավատորմի նավթային տանկերների աշխատանքը, որոնցով նավթ է արտահանում Մոսկվան։ Հասմիկ Սերոփյան, Հայլուր։